Երևանի քաղաքապետարանը 15 նոր հով ու մագնիշի աղբատար մեքենաներ է գնել, որոնք արդեն Երևանում են, եւ տեղ զննում անցնելուց ու ԱՊԱ պայմանագիր ունենալուց հետո 10 օր անց կանցնեն աշխատանքի։ Ավինյանն այսօրվա գործակարգավարական նիստի ժամանակ անգամ կատակեց, նշելով, որ հովանեսներին դուր չի եկել, որ աղբատարներն էլ են հովո կոչվում։ Երևանի ավականու ընդդիմադիր Մայր Հայաստան խմբակցության անդամ Մեսրոպ Մանուկյանը օրագիր Նյուզին հայտնեց, որ թեև այդ աղբատարների կարիքը կար, սակայն զարմանալի է, թե ինչու են քիչ թվականակով գնել կամ ինչու հենց հովո մագնիշի։ Երեք Տիգրան Ավինյանը պարտությամբ ցուցադրում էր 15 աղբատար ավտոմեքենաների վիդեոները, որն իհարկե Երևան քաղաքը դրա կարիքը ունի եւ պարտավոր էին բերել։ Այստեղ մի քանի հատ այլ հարց առաջանում իմ մոտ, որ նախ իմ գնահատմամբ առնվազն նմանատիպ ավտոմեքենաներ եւս մի 3 անգամ ավելի շատ պիտի բերեն, ինչու են կիսատ բերել։ Երկրորդ հերթին ամբողջությամբ այս աղբանության ոլորտը կոնցեպտուալ բարեփոխումների եւ նորովի վերանորոգելու խնդիր ունի, սկսած նոր աղբավայրի կառուցումից, գործող աղբավայրի փակելուց, կոնսերվացնելուց, նոր աղբավայր բացելուց, աղբի տեսակավորումից։ Ավականու անդամի խոսքով հետաքրքիրն այն է, որ այսօր Երևանի աղբահանություն եւ սանիտարական մաքրում համայնքային հիմնարկի պարկն ամբողջությամբ զինված է կամազ աղբատար մեքենաներով, որոնք 5-ից 6 տարի արդյունավետ աղբահանություն են կատարում եւ ոչ մի անգամ խնդիր չի առաջացել։ Հիմի հարց առաջանում ավտոպարկի այլ մոդելներ բերել, այսինքն սրանից հետո էլ են իրանք շարունակել այս հովոներից բերել, թե այդ կվերադառնան այլ մոդելների, որովհետև արդեն ոնց որ մեր վարորդներն սովորել էին բանին, կամազների արդյունավետությունը եւ ըստ վարորդների նրանք այդքան էլ դժգոհ չէին այս կամազների աշխատանքներից։ Հարցին միգուցե որակական տարբերություն կա կամազի ու հով ու մագնիշի աղբատարների միջև, Մեսրոպ Մանուկյանը պատասխանեց. Չկար բացատրություն, ինչի համար են իրենք փոխել կամազները հովոների, այսինքն եթե կամազները ոչ արդյունավետ են, երբևիցե մենք չենք լսել, որ գործակարգավարական նիստի ժամանակ Տիգրան Ավինյանը անդրադարձ կատարած լիներ այդ փաստին։ Իսկ մենք չենք տեսել, որ խոսեին, որ ծախսատարա կամազների պահպանումը, մենք չենք տեսել նաև նրանից, որ շուտ փչանում են։ Հետևաբար այս պարագայում ավտոպարկի կեսը ուրիշ մագնիշ, մյուս կեսը ուրիշ մագնիշ արդյոք խնդիր չի առաջացնում դա։ Այդ բոլորը պիտի պարզ լինի քաղաքացիների համար։ Ինչպես նաև ասեմ, որ ես շուտով դիմել եմ քաղաքապետարան, որպեսզի այս պայմանագրի ամբողջ կետերը բացահայտվի, որքանով են առեգն առաջարկը ոնց եղե բոլորը անխտիր։ Ավականու ընդդիմադիր անդամը հավելեց, որ Երևանի քաղաքապետարանից պահանջելու է ներկայացնել աղբատարների գնման պայմանագրի բոլոր կետերը, որպեսզի գործընթացը հնարավորինս թափանցիկ լինի։ Հասմիկ Մովսիսյան, Օրագիր Նյուզ։